ազգը մեղք է, ամեն մի հարցունի մեկ պատասխան, գտնենք այս հարցի պատասխանը իրականում, ինչ է այս ամենը կատարում մեր երկրում, քանդում, ավիրում, գողանում, տանում են ամեն, ինչ և մնում անպատիժ, ինչն է պատճառը, դրա համար շատ կարճ, արդեն ամեն ֆիլմ շատ կարճ են կատարելու, այսպես թե այնպես հասկացողը հասկանում է, չհասկացողը չի հասկանում, ծախվածը արձագանքում է, այլ կերպ դրա համար դիտարկենք ամբողջը շատ արագ ձևով. Հայաստանի և Արցախի կառավարումը ինչպես է կատարվում, ինչպես մենք գիտենք, որքան էլ դուք մտածեք, որ մասոններն են, սիոնիստներն են, մութ ուժեր են կամ աշխարհի միլիարդատերերն են հավաքվել աշխարհը կառավարում և այլն, դրանք բոլորը խաղալիքներ և սուտ է, աշխարհի իրական տերը այս կինն է, և աշխարհը նա է կառավարում, և նա ունի բազմաթիվ տնտեսական, հոգևոր, քաղաքական, տարբեր տիպի ինստիտուտներ, որտեղից կառավարում է ամբողջ աշխարհը. Մենք շատ ենք մտածել և եկել այն եզրակացության, որ հայերս միշտ խանգարում են, քանի որ տոկոսային հարաբերությամբ ցանկացած բնակավարում մեզ մոտ հաջողությունները ավելի շատ են, քան այլ ազգերի և ցեղերի մոտ. Բացի դա, հայերը մորթել չգիտեն, պատերազմում հայերը ազնիվ են, ինչպես մենք համոզվեցինք, եթե հին դարերը չքննարկենք, ապա Նժդեհի ժամանակ բաց էր թողում թուրք կանաց երեխաներին, գերիներին, ինչպես Մոնթեն Արցախյան պատերազմի ժամանակ, բայց մեր հակառակորդը հակառակն է կատարում, մեր ումանուկ ոչնչացնում է, հենց դա էր պետք նաև, որ հայերը տիրապետեին դրան և լինեին անողոք, որպեսզի աշխարհի տերը ինչ-որ բանի տերել մեզ տար, քանի որ մեր նախնիների փայլուն կենսագրությունից հետո մեզ կենսագրություն է հասել այսպիսի փոքրիկ Հայաստան անտեր թողնված. Աշխարհի տիրոջ ինստիտուտների կողմից ղեկավարվում է 3-րդ, 4-րդ, 5-րդ կարգի, 3-րդ և 5-րդ կարգի ինստիտուտների կողմից Նատանյախուն և Պուտինը. Երկուսն էլ ազգությամբ ջհուդ. Ինչու են ջհուդներին դնում, քանի որ ջհուդները լավ են կատարում իրենց տերերի հրամանը և ցանկացած հրաման կատարում են, քանի որ ջհուդների մանուկներին արդեն ծնվելուց հետո առաջին օրերին կատարում են թլբատում, դրա համար այս ջհուդները բոլորը լավ ծառայում են իրենց տերերին. Եթե մենք վերցնենք, որ Նատանյախուն և Պուտինն են ղեկավարում Հայաստանը, ապա դրանից հետո Մայրոտ Հյուրանոցից գալիս է հրանգներ թուրք Լևոն Տեր-Պետրոսյանին, որի ցանկությամբ տրվեց Արցախից բերված երկու ջհուդներ Ռոբիկը և Սերժիկը, և Պուտինի օգնությամբ և Լևոնի օգնությամբ այս երկու ճանապարհով նաև սրանք քանդեցին, ավիրեցին մեր երկիրը. Ինչի համար է դա կատարվում, եթե մենք վերցնենք ազնվածին, ազնվագույն հայ մարդու, ապա նա այս ամենը չէր կատարի, դրա համար ինչ է կատարում Անգլիան, իր լրտեսների օգնությամբ գտնում է ազգի մեջ ոչ հայ կամ արմատներով տարբեր, գոնե կես չափով արմատներով տարբեր լկտի անորակ լակոտների և նրանց նշանակելով խեղաթյուրում մեր երկիրը։ Գիտեք, Լևոն Տեր-Պետրոսյանին հարցրեք այս ոչխարին, եթե կբռնեք, ինչ է տեղի ունեցել, նրանք կանչել են այն ժամանակ Նատանյախուն չել, Կաչետկովը, Մոսկվա և ինչ են ասել, նաև իր կնոջ քեռին, որը մասոն է Լենինգրադում։ Ինչ են ասել, դու կարող ես լինել բացարձակ տեր Հայաստանի և ստեղծել ազգային բուրժուազիա միայն լկտիներից, անվորակներից, բայց այդ պայմանով դու նաև պետք է կատարես մեր պայմանը, Հայաստանի Սովետական Միությունից մնացած արդյունաբերությունը ամբողջապես ոչնչացնես, որպեսզի դառնա ագրարային երկիր, քեզ համար ինչ տարբերություն, դու որտեղի գաղտնի թագավորն ես, դու այսպես թե այնպես մնում ես թագավոր, նույն այս լկտին բերել է
այս կագեբե երկու լկտիներին եւ նույն խաղը կատարվել է այստեղ, որ դու 10 տարի կնստես, ինչքան լկտություն, այլանդակություն, ինչքան մարդ կարող ես ոչնչացրու երկրից դուրս վռնդի, դու կհարստանաս եւ կլինես արժանապատիվ իշխանիկ այդ երկրում. Ահա այն ամենը, ինչպես կատարվում է մեր երկրի ոչնչացումը. Եթե մենք դիտարկենք Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետությունը, ապա նրա այդ հզոր ուժը, եւ լիներ նորմալ հայ Հայաստանի կառավարիչ եւ առողջ հայերը կառավարեին, ապա այսօր մենք հարց չենք ունենա Արևմտյան Հայաստանի, հարց չենք ունենա Արցախյան հարցով, նրանք ամեկը իրենց կմիանային Հայաստանին առանց ճիգ գործադրելու. Եվ 2018 թվականին ինչ կատարեցին, պետք է գտնեին նաև մեկ անողնաշարավոր, դրա համար Լևոն Տեր-Պետրոսյանը մեջ երիտասարդների հրավիրում է իր տուն, իր այգում զրուցում և գտնելով նրանց մեջ ամենալկտի, ամենանողնաշարավոր ոչ կազմակերպված, որը կարող է ազգադավություն կատարել, և այդպիսիներին նա օգտագործում է, ինչպես գիտենք, նաև բոլոր կուսակցությունների, բոլոր հարուստների, բոլոր կարևոր գործերի դրված ոչխարներին, ազգադավերին, լրտեսներին, ոչ հայերին. Այդպիսով Լևոնը կառավարում է մեր երկիրը, և եթե մենք այսօր ասում ենք Նիկոլա Ռոբերտ Քոչարյանին բռնել է, ապա Ռոբերտ Քոչարյանին նա չի կարող բռնել. Սիրելի հայեր, Ռոբերտ Քոչարյանը ինքը Բորենի է, այս սրանք բոլորը Բորենիներ են, Բորենին չի կարող Բորենուն ուտել, եթե կամ ոչխարներ, Բորենին պաշտպանում է, որպեսզի ոչխարների հարձակման դեպքում Բորենիները անմիջապես ոչնչացնեն ոչխարներին. Եվ այս ցիրկը, որ կատարվում է ձեր թավշա հեղափոխությունից, ավելի մեծ և ավելի ծիծաղելի ցիրկ է, որ Ռոբերտ Քոչարյանը հայտնվել է բանտում. Եթե Սովետական Միությունը դիտարկենք և հետո 30 տարիները, ապա Սովետական Սոցիալիստական Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետության տնտեսությունը, ապա գործարանների քանակը մարդկանց քանակի վրա եթե բաժանենք, ապա լավագույն տասնյակի մեջ էին գտնվում աշխարհում. Գործարանների քանակը ըստ մեր տարածքի լավագույն 5-ի մեջ էին գտնվում. Գործարանները ըստ զարգացածության 60% զարգացածություն ունեին. Դուք տեսնում եք աշխարհում ինչ բարձր ցուցանիշներ էին մենք ցուցադրում այդ ժամանակ. Եվ եթե տարին 5-ից 10% մենք մեխանիզացիան և սարքեր և այլն փոխարկերպեինք նորագույններով, ապա Հայաստանի հետ այսօր խոսել չեն լինի, քանի որ Հայաստանի ժողովուրդը, հայ ազգը ընդհանրապես շատ արագ զարգացող և հատկապես տեխնիկապես գիտության բնագավառներում շատ խելացի ազգ է. Դրա համար այդ լկտիներին դրեցին մեզ ոչնչացնելու համար. Մեկ շնչին ընկնող համախառն արտադրանք Սովետական Միությունից հետո մնացած, նույնիսկ Սովետական Միության ժամանակ մեկ տարում 150,000 ԱՄՆ դոլար էր, միայն մենք դրանի շնչին մասն էինք ստանում, քանի որ ընդհանուր էր. Իսկ Հայաստանի Հանրապետությունում ահա այսպիսի աշխատավարձեր տարեկան կստանար ցանկացածը. Մասնագետներ և գրագետ մարդիկ ժողովրդի 90%-ն էր, աղքատություն չկար. Կար ընդամենը 1200 խոշորու միջին գործարաններ, մանր գործարանները, չհաշված կոոպերատիվները, գիտատեխնիկական, գիտահետազոտական կենտրոններ, աստղադիտարան. Այսօր մենք ոչինչ չունենք. Հայաստանի Հանրապետություն, բնակչությունը 3.5 միլիոնից 30 տարում դարձել է 2.7 Արցախի հետ միասին, որից 90,000-ը ջհուտներ, հանքերը թալանվում է էկոլոգիան վատացում Հայաստանում, անընդհատ, որը բերում է քաղցկեղային և գենետիկ տարբեր տեսակի անդառնալի հիվանդություններ։ Գումարը գտնվում է հիմարների ձեռքում հիմնականում, ինչպես նշեցի Լևոնը, ինչու է դա կատարում, որպեսզի նրանք այդ գումարները միայն վատնեն, հայ ազգը աղքատանա,
հայազգը այլանդակվի դրա համար։ Լևոն Տեր-Պետրոսյանը թույլ չի տալիս նորմալ գործարան դպրոց աշխատատեղ ստեղծեն, որպեսզի հայերը զարգանան։ Հայերը պետք է լինեն աղքատ, ինչպես 90%-ն է աղքատ, հայերը պետք է արտասկսվեն իրենց հայրենի էթնիկ հողից, հայերը պետք է լինեն ինչազուրկ։ Եթե որևէ մի հայի հարցնես վաղվա օրդ ինչ ես անելու և ինչ ապագա ունես, 2.5 միլիոնը դրա մասին անորոշ պատասխան կտա կամ ոչ մի պատասխան։ Վարչապետ և կառավարություն, Հայաստանի թագավորը գաղտնի Լևոն Տեր-Պետրոսյանը մեջ ըն մեջ հրահանգներ է տալիս Նիկոլ Փաշինյանին, իսկ Սերժ Նարիմանովը ինստրուկտաժ է անում Նիկոլ Փաշինյանին, թե ում հետ ինչպես խոսի, ով ինչի տեր է, ումից ինչ ուզի, ում հետ ինչպես վարվի, ամբողջը թե ինչպես է կառավարվում ձեր Թավշյա հեղափոխությունից հետո մեր հայրենիքը։ Ինչ չի լինի, չի լինի ոչ մի խելացի գործարան, չի բացի Նիկոլը, ագրարային և տուրիստական երկիր կմնա ինչպես միշտ Հայաստանը, կապահովի թոշակները, այժմ մի քիչ կբարձրացնի մինչև ընտրությունները, որ բոլորն ասեն «Ջան Նիկոլ», Կիշնի կոմունալ վարձերը որոշ չափով նորից «Ջան Նիկոլ», նոր խորհրդարան կանցնեն նույն մարդիկ համարյա, մի քիչ փոփոխված տեղափոխված այլ կուսակցություններ։ Նիկոլը զենք ու զինամթերք չի գնի, այլ ռսի հետևը կպաչեն ինչպես միշտ։ Սա է ճշմարտությունը, որ հիմա ինչ է կատարվում Հայաստանում։ Հայաստանի Հանրապետության տերը Լևոն Տեր-Պետրոսյանը այս ամբողջ խուժանի, ինքը նաև լինելով լրտես, ազգադավ, ոչ հայ, նույն այս բոլորը կողացել են մոտ 200 միլիարդ ԱՄՆ դոլար, 6 միլիարդ նրանք կողացել են ամեն տարի, եթե 30 տարիների, դա վերացենք այդքան գողացել են, մինիմում այդքան, և այսօր դրել են իրենց հետնորդին։ Սերժ Նարիմանովը շատ սահուն ձևով կառավարությունը ցիրկի միջոցով հանձնեց Նիկոլ Փաշինյանին։ Սերժ Նարիմանովը Նիկոլ Փաշինյանին 2 անգամ դարձրեց ազգային ժողովի պատգամավոր։ Նիկոլ Փաշինյանը սրա նրա վրա գոռում էր պապաների տասա, տեսեք որքան պապաներ ունի։ Ձեզ թվում է այս մի պապան պետք է Նիկոլ Փաշինյանի երկար նստի կամ նա պետք է ընդհանրապես նստի բերդում, դա ձեզ ցուցադրելու համար է, և ոչ թե նա պետք է նստի, այլ նրա կրկնօրինակը։ Ժողովրդի խեղաթիրողներ, ոչ միայն սրանք են խեղաթիրում, սրանք քիչ են իրենք, և արդեն և որ մեծ բորենիները իրենց տանելիքը տանում են, սկսում են կուսակցականներ, կառավարության և ընդդիմության անդամներ խեղաթյուրել հայ ժողովրդին, լրատվամիջոցներ, քաղ մեկնաբաններ, քաղ տեխնոլոգներ, հասարակական կազմակերպություններ առանց բացառման, իբր նշանավոր մարդիկ բացի մի տայս 2 մարդու, որից մեկը Արարատ Խանդոյանը, որը պարզ ասեց իշխանիկների տեղափոխություն։ Ժողովրդի մեջ ներխրված մուտիլովչիկներ, գործ տվողներ, այսինքն ժողովրդի միջից նրանք իմանում են, թե ովքեր իրոք հասկանում են, և այդ տվյալները, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, հիմա էլ այդ մուտիլովչիկները ներխրված են ժողովրդի մեջ, որպեսզի նոր ընտրությունների ժամանակ վնասազերծեն իրական կարող հայերին, եկեղեցին և աղանները։ Նույնիսկ անհարմար է եկեղեցի և աղանների մասին խոսեմ, եթե հայը զբաղվում է սրանով, իբր մասնավոր հեռուստաալիքներ արտերկրների, դրանք բոլորը Լևոնի նշանակած հեռուստաալիքներն են, եթե նրանը չլինեն, ապա կկրտեն այդ բոլորին։ Նույնիսկ բժշկական հետազոտությունները Լևոնի հրահանգով Սերժի, Ռոբերտի, այժմ էլ Նիկոլի ժամանակ կեղծ տվյալներ է տրվում մարդկանց, որ այսօր վաղը կմահանաս, և հետագայում սրսկվում է այնպիսի դեղամիջոցներ, որ մարդիկ մահանան, նրանց պետք է Հայաստանի բնակչությունը նաև քիչ լինի։
Եվրամիությունը ստիպում է, Եվրամիությունը հանդիսանալով Անգլիայի ստրուկ, ինչպես ամբողջ աշխարը, որ պետք է միասեռամոլներ լինեն, այսինքն ազգը խեղաթյուրվում է, երեխաների ազատություն, երեխայի իրավունք չունես դաստիարակես, իբր մարդու իրավունք, բայց իրականում այդպիսին չկա, եթե նրանց պետք է, օրինակի համար, Ժիրայր Սեֆիլյանը դիմի դատարան և արդարացվի, դրանով եթե նրանք ուզում են Նիկոլին պատժեն, ապա Ժիրայրը կարդարացվի Եվրոդատարանի կողմից, իզ եթե նրանց պետք է, որ Նիկոլը մնա և Ժիրայրը թեկուս արդար լինի, Եվրոդատարանը այդ դեպքում կլռի, նրանք ավելի սրիկա են, քան մերոնք. Հետո ինչպես կարելի է բազմադարյան ազգին ինչ-որ ռումինացի կամ էստոնացի պիտի ստիպի Եվրոմիության օրենք ընդունել, ուրենք հասել այ ժողովուրդ, աշխարի օրենքները, աշխարի բոլոր օրենքները գալիս են Անգլիայից, դրանք ոչ թե օրենք են, այլ հրաման, ինչպես նաև այստեղ սրանք հրամաններ են այ ժողովուրդ. Պատերազմներն ու աղքատությունը ստեղծում են իրենք լրտեսների և ազգադավների օգնությամբ, որոնք վաճառվում են սեփական ժողովրդին ստրկացնելով։ Առանց Անգլիայի գիտության ոչինչ չի կատարվում այս հոշոտվող և անիրավ աշխարհում։ Թավշյա հեղափոխություն, Նիկոլ Պլյուս 9-ը Հայաստանի Հանրապետության ղեկավարման համակարգից 2016 թվականին արդեն պայմանավորված է եղել Լևոն Տեր-Պետրոսյանի, Սերժի և Նիկոլի համաձայնագիրը, որ Նիկոլ Փաշինյանը պետք է 17 թվականի ընտրություններում անցնի, ելքը մտնի ազգային ժողով, իսկ Նիկոլին Լևոն Տեր-Պետրոսյանը պատրաստել էր դեռ 1998 թվականից. Ոչ մի Թալանչի չփախավ Հայաստանից, Շմայսը օրենքի տարին համապատասխան զենքերը հանձնեց, Ռոբերտ Քոչարյանին իբր մեղադրանք է ներկայացվում, ապրիլի պատերազմը թողած մարտի 1-ի հետևից են ընկել, Նիկոլը ամեն օր ստանում է Լևոն Տեր-Պետրոսյանի հրահանգներն ու լուր կատարում. Ահա այս է մեխանիզմ. Դուք այլ բան չկարծեք և չկարծեք, որ Նիկոլը այնքան հզոր էր, որ Նիկոլը կարողացավ Ռոբերտ Քոչարյանի հարցերը լուծի։ Ռոբերտ Քոչարյանը լինելով շատ սրիկա, տականք, ջհուտ, ավելի վատը, քան Սերժը, նա եթե իմանար, որ իրեն բռնելու են Բեռնետը և իրոք հեղափոխությունը, նա երբեք Հայաստան չէր գա։ Եվ երկրորդը, նա երբեք Բերդ չի նստի, նրա կրկրունակին կնստեցնեմ Բերդ։ Եվ Նիկոլի այս խաղը, որ հիմա էլ ձեզ զբաղեցնի, կարող է հաջորդ տարի էլ ընտրություններ չլինեն, և Սերժի այս երրորդ 5 տարիները նվեր ստացած Նիկոլը, 5 տարի կառավարի երկիրը, և դուք չհասկանաք ինչպես անցավ այդ 5 տարիները։